Բարև ձեզ, ես լրագրող Լիլիթ Ավակյանն եմ, Մեդիակենտրոնը հետևելով վարտակարգ դրության պայմաններին աշխատում է առցանց։ Այս պահին զրուցում ենք տնտեսագետ Աշոտ Խուրշուզյանի հետ, պարոն Խուրշուզյան, շնորհակալություն մեզ արձագանքելու համար։ Մարտի 16-ից ուժի մեջ է արտակարգ դրությունը, առողջապահական մեծ ճգնաժամի զուգահեռ նաև տնտեսական ճգնաժամի ենք բախվում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը, անդրադառնալով տնտեսական ճգնաժամին, նկատեց, մեջբերում եմ, անխուսափելիորեն համաշխարհային շուկայում վերադասավորումներ են տեղի ունենալու և կարծում ենք, որ այդ վերադասավորումները Հայաստանի տնտեսության համար բացելու են նաև նոր հնարավորություններ, չնայած պարզ է, որ կարող են առաջանալ նաև խնդիրներ մեջբերման ավարտ։ Տնտեսական կորուստների ինչ մասշտաբ եք դուք տեսնում և որ ոլորտի վրա նախ և առաջ կազի ճգնաժամը ձեզ, համեցեք։ Բարև ձեզ, նախ այդ արտակարգ իրավիճակ մտցնելը նրա համար է, որ շատ ավելի կարճ և հեշտ հաղթահարենք խնդիրը, ոչ թե թողնենք հետագայի և ավելի խորացնենք, այսինքն ոչ թե պետք է այն ընկալել, որ վիճակը վատ է, այլ ընդհակառակը, վիճակը մենք ինքներս մեզ զսպել ենք, որ վատը սցենարով Հայաստանը չզարգանա, ինչպես որոշ երկրներ։ Սա աննդնենք, մենք մեզ ինչ-որ չափով թեթև զսպել ենք հանգիստ։ Այսինքն վատը և վատարագույնի միջև։ Այո, իհարկե, մենք թեթև ինչ-որ շատ մեծ բաների պետք չի վախենալ կամ չգիտեմ ինչ անել, ուղղակի պետք է զգոն լինել և զսպված, այսինքն շատ կարճաժամկետ է սա մեզ համար, որպեսզի հետագայում ավելի խորացումներից խուսափենք։ Զուտ առողջապահական նկատառումով եմ ասում, այսինքն որպեսզի համաճարակը չտարածվի, պարզապես շփումների կրճատման նպատակով է արտակարգ իրավիճակ մտցվել, և միշտ մի բան հիշեք, նման կտրուկ, այսինքն մեխանիզմներ մտցվում են, այսպես ասած, որպեսզի մարդկանց անխոհեմ քայլերը այս սահմանափակեն, համատական ասեմ, դպրոցում եթե աշակերտը սիրում է և լավ սովորում է, նրան գնահատականով չի, որ խթանում են սովորել, հա, այդ ցածր գնահատական դնելով վատ սովորողներին ոնց որ փորձեն խթանել, այս արտակարգ իրավիճակը պետք է այնպես ընկալենք, ինք կարելի ավելի թեթև նույնիսկ լիներ, զուտ այն պատճառը, որ օպերատիվ կարողանակ առավելությունը որոշում կայացնել, այսինքն չպետք է այն ընկալենք, այն մեր սովորական գիտեմ պարետային ժամ կամ ես իմ ինչ նման բան չկա, ինք պարզապես օպերատիվություն է մտցնում գործողությունների մեջ և հնարավորություն է տալիս իրոք այն մարդկանց, որ չեն հետևում խոհեմության կոչին, ուղղակի իրանց այսպես ասած որոշակի տեղափոխման և այլ սահմանափակումներով կիրառել։ Մենք չպետք է ընկալենք այս արտակարգ իրավիճակը որպես բոլորի համար սահմանափակում, հա, խոհեմ մարդկանց համար, այսպես թե այնպես մարդիկ այդ ռեժիմի զսպացության մեջ ինքնուրույն մտել էին։ Այդուհանդերձ տնտեսական ճգնաժամի անդրադառնանք, եթե կարելի է։ Դե նայեք, կարճաժամկետ է շատ, բայց որոշ ոլորտներ հետագայում խնդրի առաջ են կանգնելու, նույնիսկ այսօր են խնդրի առաջ կանգնել, այո, դա այն մարդիկ են, որոնց գործունեություն ծառայությունների, այսինքն մարդկանց հետ շփվելու հետ է առնչվում, և այդտեղ միակ ակնկալիք, որ այս պահին ես ունեմ և ինձ թվում է կարարությունը կգնա դրան, իրոք այդ ոլորտներին հետագայում, հիմա ինքը հրատապ չի, բայց հետագայում անպայման աջակցություն տրամադրելն է, դա հյուրանոցներն են, ռեստորաններն են, ընդհանրապես տուրիստական ենթակառուցվածքները, սննդի, այո, այսինքն կան ավանդական ոլորտներ, որոնք հարվածի տակ են դրվելու, և դա վարչապետի ասած այդ նոր հնարավորությունները ոչինչ այդ ոլորտներին չեն տալու, որտեղ իրանք շատ ավանդական են և մարդկանց սոցիումի, այսպես ասած սոցիալական միջոցառումների հետ են կապված, ինչպես իհարկե կապակցված ոլորտներ կան, նույն հարսանիքը որ չլինի, հարսանիքի պարագաներ վարձակալություն տվողին էլ է հարվածելու, այսինքն մենք պետք է այս տարի ընդունենք, որ այո, որոշակի զսպվածություն լինելու է տնտեսությունում, դե ինչ ասեմ, ամբողջ աշխարհում է լինելու, մենք էլ իրանց հետ։ Իսկ նոր հնարավորությունները ո՞ր ոլորտների համար եք պատկերացնում ճգնաժամից հետո։ Մի քիչ զավեշտ է հնչում ու իմ դուրը չի գալի, բայց դա այն ոլորտն է, որ մարդկանց շփման հետ քիչ է առնչվում, հա, այսպես ձևակերպեմ, նույն IT ոլորտ, հա, այսինքն ինչ որ հեռակառավարման ինչ-որ ոլորտ և այլն, մի քիչ զավեշտ է իհարկե հնչում, բայց բնական է այդ ոլորտներում պահանջարկը կաճի,
ինչպես մարդիկ իրար հետ աշխատեն քիչ շփվելով, հա, մոտավորապես այդպես հումորային ձևակերպեմ, այսինքն այդպիսի ոլորտներում իհարկե կաճի որոշ ճյուղերում էլ այսօր կտրուկ պահանջարկը աճեց, բայց ես չգիտեմ մենք ինչքանով ենք մոտիկ դրան, թե չէ, ինչպիսին առողջապահության ոլորտն է օրինակ կամ դրա գիտահետազոտական մասը, միկրոբիոլոգիան եւ այլն, այսինքն ոլորտներ կան, որ այս պահին իրոք պահանջարկը կտրուկ աճել է եւ պետք է տեսնել հնարավորություն ասելով չգիտեմ վարչապետի ինչ նկատի ուներ, բայց այդ ոլորտներում այո որոշ դրական բաներ հնարավոր է կանխատեսել։ Պարոն Խոշոյան, ըստերության պանդեմիան աննախապ դեպեր եւ բյուջետային ծախսեր այս ուղությամբ նախատեսված չեն, ինչպես է հնարավոր արդյունավետ կառավարել ֆինանսները նվազ կորուստներ ունենալու համար։ Դե նայեք, լավ այն է, որ տարվա սկիզբ է, այսինքն բյուջեն դեռևս ամբողջությամբ ոչ ծախսել ենք, այսինքն բյուջեն վերանայելու խնդիր ինձ թվում է կծախսել։ Այո, բարքի վճարներն էլ չեն հաստատել վճարներ, հա, դրանք փոքր թվեր են, եթե ընդհանուր հանրագումարով նայենք, իրանք ուղղակի աչք են ծակում։ Իհարկե որոշ կառուցվածքի փոփոխություն պետք է ակնկալել, չի բացառվում եկամուտների հանգում, այսինքն դիֆիցիտի մեծացումն էլ, ուղղակի խնդիրն այն է, որ նման ճգնաժամերի դեպքում ստանդարտ մոտեցումները երբեմն չեն աշխատում եւ պետք է ինչ-որ ստեղծագործ մոտեցումներ։ Պարոն Խոշոյանը ցածրից խոսալը քիչ է։ Նկատի ունեմ որ հատվածից է տնտեսվելու այս ուղղությամբ տրամադրելու համար գումարները, ֆինանսները ձեր կարծիքով։ Բյուջեն անգիր չեմ հիշում, ճիշտ ասած, ինձ մի քիչ դժվար է պատկերացնել մեր բյուջեյում ցավոք սրտի այնքան շատ չի այդ ազատ տեղաշարժը, որ կարողանանք, հա, այս կողմ աճի եւ ցախանել։ Մի կողմից բերեմ, օրինակով բերեմ, հա, ասենք կարելի է ասֆալտապատումը կրճատել, բայց մյուս կողմից ասֆալտապատումը տնտեսական աճեր օրինակ ապահովում, պետք է կշերքի վրա դնել եւ ընտրել այն ուղությունները, որ ավելի շատ աշխատատար է։ Ես օրինակ այդ ուղությունները չէի կրճատի։ Երևի ինչ որ չափով կտուժի շինարարությունը, կարող եմ ենթադրել, որը ցավոք սրտի անցյալ տարի էլ են քիչ կատարել, եթե հիշում եք, բայց այժմ պետք է գնանք այն սցենարով, երկու չափանիշ ասեմ, որ պարտադիր պետք է կատարվի, առաջի բյուջեի վրա հանկարծ լրացուցիչ վերջ պետք է դրվի չնախատեսված, այսինքն շատ մեծ խոստումներ տալն էլ է սխալ, իսկ մյուս կողմից պետք է ռիսկը նվազեցնելու սցենարի վրա աշխատեն, քան լրացուցիչ օգուտներ քաղելու, այսպես ձևակերպում։ Այսինքն մենք այս տարի ոչ թե պետք է մտածենք տնտեսական աճի մասին, այլ որ այդ աճը ինչքանը որ իջավ, դա չթողնենք շատ իջնի, անկումը նվազեցնելու ձևակերպում այսպես, եւ իհարկե լուծումներից մեկը, եւ կգնանք երևի այդ ճանապարհով, դիֆիցիտը մեծացնելն է, ինչը նշանակում է, որ խնդիրը ապագայի հաշվին այսօր խնդիր լուծենք, այսպես ձևակերպեմ, մենք բեռը ինչ որ չափով կգցենք ապագայի վրա, որտեվ կարճաժամկետ շոկը իրոք շատ մեծ է, միջնաժամկետ չէ, հա, այսպես ասեմ, 1-1.5 եռամսյակ հաստատ շատ ուժեղ շոկ է ապելու տնտեսությունը, եւ ավելի լավ է այդ շոկը ինչ որ չափով մեղմել ապագա բեռի ուղությամբ, այնպես որ պետք է ակնկալենք դեֆիցիտի մեծացում, դա է լավագույն լուծում այս պահին։ Կենտրոնական բանկի նախագահ Արթուր Ջավազյանը այսպես արձագանքեց Փաշինյանի հայտարարությանը, մեջբերում եմ, այսօր հանրապետությունում որևէ խնդիր չկա, դրա մասին նաև փաստերն են խոսում, սկզբից տարբեր հայտարարությունների ներքո շուկայում ունեցանք որոշ վարիվերումներ եւ անկայուն վիճակ, բայց այն դրիվ վերահսկվում է եւ կարելի է ասել դրիվ կայուն է։ Դուք եւ մեջբերման ավարտ, դուք եւս կարծում եք, որ դրամի տատանումը ուղղակի արձագանք չէ շուկային, այլ պարզապես փոքրիկ խոճապային դրվագ է։ Երկուսն էլ կար, միախառնված էր, բնական է, նավթիկին ընկել էր, ռուբլին թուլացավ, դոլարը ամբողջ աշխարհում ուժեղացավ, ինչու այստեղ չպիտի ուժեղանար, դա բնական արձագանք էր, մի մասը դոլարի ուժեղացման շատ բնական էր, կարող էր լինել խոճապային, բայց այդքան շատ խոճապային չեմ տեսնում շուկայում գործողություններ, ինչքան խոսակցություններում, այսպես ձևակերպեմ, իրոք մենք տարբերվա այսօրվա Հայաստանի վիճակը բարեբախտաբար քան նախորդ ճգնաժամերի ժամանակ էր, դրամը այնքան չէր գերարժևորվել, որպեսզի կտրուկ, հա, իր դիրքը փոխեր, ինչպես օրինակ ռուբլին ավելի գերարժևորված էր,
Բարեբախտաբար մենք անցյալ տարի կենտրոնական բանկը իր ռեզերվները մեծացրել է շուկայից դոլար գնելու հաշվին, այսինքն չէր թողել, որ դրամը գերարժևորվի, այսպես ձևակերպեմ, չէր թողել, որ դրամը լինի, ենթադրենք 450. Եթե դրամը դոլարի հանդեպ 450 լիներ, այսօրվա թռիչքը շատ ավելի մեծ կլիներ։ Մենք ոնց որ նախորդ տարի կանխել ենք այս տարվա հնարավոր այդ որոշակի խուճապային, չէ, իրական շուկայական թռիչքը արդեն իսկ կանխել ենք։ Իսկ մյուս կողմից, իհարկե, համաշխարհային շուկայում օր-օրի վիճակ է փոխվում, միշտ պետք է օպերատիվ հետևել և նավթի գներին, և Ռուսաստանի արձագանքին, և Ամերիկայի տնտեսությանը, օրինակ նույն դոլարը, եթե Ամերիկայում հանկարծ Իտալիայի նման վիճակ լինի, Ամերիկայի դոլարի հանդեպ վստահությունը աշխարհում կկորի և դոլարը կարող է թուլանալ։ Այս պահին անորոշ վիճակ է, և կենտրոնական բանկը այդ օպերատիվ հսկողությունը անում է, այսինքն հետևում է աշխարհում ինչ է տեղի ունենում, և անհրաժեշտության դեպքում միջամտելու ռեզերվներ պարկաստո այս տարի այս դրությամբ բավական շատ ունենք, կարիքը կլինի կմիջամտի, չի լինի չի միջամտի։ Այստեղ կարևոր է մի բան հասկանանք, փոքր պատահական դիպվածքներ կարան լինեն, ասենք չգիտեմ, ինչ որ բանկում մի աշխատող սխալ արձագանքեց, բանկամատը չաշխատեց, տեխնիկական նույնիսկ կարող է լինել կամ մարդկային սխալ, կենտրոնական բանկը թեժ գիծ է բացել նման դեպքերի համար, որպեսզի այդ դիպվածքը, պատահականությունը կամ տեխնիկական սխալ կամ թեկուզ մարդկային սխալը չվերաճի ավելորդ խոճապի, այնպես որ խորդ կտամ, եթե մարդիկ խնդրի առաջ են կանգնում, ուղղակի թեժ գծով զանգարեն կենտրոնական բանկ։ Այդուհանդերձ տնտեսական առողջապահական այս ճգնաժամը իր հետ խուճապ վաղվա օրվա հանդեպ անորոշություն է բերում, այդ առումով քաղաքացիներից շատերը չգիտեն իրենց դրամային խնայողություններն ինչ անել։ Իհարկե ձեր կոչը խուճապի չմատնվել հասկանալի է, սակայն շատ դեպքերում ոչ իրագործելի։ Ես իմ դրամային խնայողությունները պահել եմ դրամային, կարայի փոխեի, չեմ փոխել, ինչ ասեմ, այսինք պետք է երկարաժամկետ նայել տնտեսությանը, եթե նայենք հին ճգնաժամին, օրինակ այն մարդիկ, որ փոխեցին դրամը, դարձրին արտարժույթ, որոշ ժամանակ հետո հակառակն են արել, այսինքն արտարժույթը դարձրել են դրամ, ինքը շուկան ալիքաձև է, ինքը ինչ-որ մի պահին նորից հավասարակշռվելու, ամբողջ հարցայինը այդ պիկը անիմաստ չմեծացնենք, որտեվ որոշ մարդիկ, հատկապես խուճապի տրվողները կարող է տուժեն, ընդհանուր կայուն է վիճակը, բայց որոշ շատ խուճապ, ասենք երեք խանութներում խուճապը երևի տեսակ, մարդիկ ինչ-որ չգիտեմ իրացիոնալ խուճապի էին մատնվել, ինչքան էլ ասում է սննդի խնդիր չկա, կարճաժամկետ, այսպես ասած, պահանջարկը կտրուկ աճեց, մարդիկ, այն մարդիկ, ովքեր ծորական իրան ժամի առևտուր են անում, գնացին իրանց առևտուրը չգտան, հա, այսինքն մենք ինչ-որ ոմանք իրանց ապահովագրում են 10 օրով սնունդ առնելով, դրանով վնասում են այն մարդուն, ով պիտի իր երեխային, ասենք, մի հատիկ հավ առներ, տաներ, կերակրեր, այ խուճապ այդպիսին, այսինքն մի մասը փորձում է օգտվի, ի հաշիվ մյուս մասի, միակ կոչս խոհեմությունն է, և ավելորդ խուճապ ոչ սնդի շուկայում, ոչ արտարժույթի շուկայում չէ գցել, որտեվ համընդհանուր վիճակը կայուն է։ Իսկ գնաց կանխատեսում եք պայմանավորված։ Չէ, չէ, նույնիսկ կարողա գնանկում լինի, դա կարճաժամկետ է, այսինքն մի քանի օրվա մասին ենք խոսում, մի քանի օրվա ցուցանիշը տարվա ցուցանիշի վրայական չի ազդի։ Մեր գնաճի մեջ, օրինակ, կոմունալներն են մեծ ծախս, որոնք կայուն են, սակայն գնի փոփոխություն չի եղել ինչ-որ, այսինքն մենք մեր ծախսերի կառուցվածքը, եթե նայենք, մենք կտեսնենք բավական շատ ծախսեր, որ մենք կատարում ուղղակի չենք նկատում այդ ծախսերը, և գնաճը այդ ամբողջի համադրությունն է, մեկ ապրանքի գնի բարձրացումը չէ, և լրացուցիչ պահանջարկ ստեղծել 1-2 ապրանքի վրա, չգիտեմ ինչու մեր բնակչությունը որոշեց, որ մակարոնեղենը բանա, ասենք 3 տեսա պակաս կար, ինչու որտեղ հեշտ է պահել տանը, դա ինչ-որ չափով անիմաստություն եմ համարում, որովհետև նույն հայկական արտադրությունը կա և պետք լինի կարտադրեն, ինչ-որ ապրանքային հոսքի կանգ չի եղել, ապրանքները գալի գնում են, այդուհանդերձ այդպես պատմական մարդկային շփման պակաս է գնացը, այդ ոլորտներն են տուժելու, նույն ռեստորանը և այլն ծառայությունները, իսկ Алло. Ահա պարոն Խոսյան, ընդհատվեց, համեցեք։
Ասացիք, որ միայն մարդկային շփման ոլորտներն են ստեղծան։ Այդ ոլորտներում է պահանջարկը իջել, այդ ոլորտներն են տուժելու եւ այդ ոլորտներին է աջակցություն պետք լինելու։ Առևտրի ապրանքների շրջանառության կանգ չի եղել, այդ համակարգը նորմալ շարունակում է աշխատել եւ շատ երկրներում եւ բանը զուտ սահմանի վրա մարդկանց հոսքն է արգել, բեռնատարների հոսքը կա։ Բայց խոշոզանյով ամփոփելով մեր զրույցը, Հայաստանն ինչ իմունիտետ ունի տնտեսական ճգնաժամից նվազ գոյուսներով դուրս գալու համար, վերջո պանդեմիան աննախադեպ է նաև մեր տնտեսության համար, եւ անգամ իրավական կարգավորումները գրելիս իրավաբանները պանդեմիան որպես առանձին երևույթ չեն էլ հիշատակել։ Կներեք հարցը, խոսքի իմ գրառման մասին է։ Չէ, ձեզ հարց եմ ուղում, թե Հայաստանը ինչ իմունիտետ ունի տնտեսական ճգնաժամից նվազ ալո։ Ալո։ Ալեք ջան, ձայնագրություն եմ անում, քեզ էսա կզանգեմ, հա Աշոտի հետ եմ խոսում ու անթաց բան արի, մեսա քեզ կզանգեմ, հա։ Հա, բայց իրա տարբերակ աշխատեց, կարող է բան անենք, ուղարկեմ միանակ։ Բելը մի րոպե։ Ալո։ Պարոն Խորշուզյան, ես մեր վերջին հարցը, Հայաստանի ինչ իմունիտետ ունի տնտեսական ճգնաժամից նվազ գոյուսներով դուրս գալու համար, հաշվի առնելով, որ պանդեմիան աննախադեպ է նաև մեր տնտեսության համար, եւ իրավական կարգավորումները գրելիս իրավաբանները անգամ որպես առանձին երևույթ այն չեն էլ դիտարկել։ Պանդեմիան չեն դիտարկել։ Այո, այո, պանդեմիան դիտարկված չէ, այսինքն հաշվի առնելով, որ անգամ իրավական կարգավորումներում չկա այս երևույթը ներգրավված։ Արտակարգ իրավիճակը կա, սա համարենք արտակարգ իրավիճակ, հիմա կապ չունի։ Նման, գիտեք, համաճարակը այդքան այս պահին այդքան վտանգավոր չէ, ինչքան իր հնարավոր պոտենցիալ ազդեցությունը։ Մենք զուտ մեզ ապահովագրում ենք հնարավոր ապակա ռիսկերից, ինչպես օրինակ շենքերը կառուցելուց երկրաշարժից են ապահովում, հա, այսպես ձևակերպենք մի հասարակություն, որտեղ կյանքում երկրաշարժ չեն տեսել, հանկարծ այդ ռիսկը ծագեց եւ շենքերը պետքա փոխեն, հարմարացնեն ու ուժեղացնեն։ Սա նման է նրան, այսինքն մենք անցում ենք կատարում մի ռեժիմի, որ երբեք դեռևս չի եղել, մենք պետք է ամրացնենք մեր տնտեսության այն բաները, որ իրոք մարդկանց նվազ շփումների դեպքում հնարավոր է անել։ Ես չեմ ուզում ինչ որ ասել, որ այս պանդեմիան շատ երկար է տևել, կարճ է տևելու, ի վերջո դեղն էլ կգտնեն, հնարավոր չի, ուղղակի ընթացակարգերը կան, նույնիսկ գտնեն, պետք է փորձարկեն։ Հարցը նրանում է, որ մեր նման տնտեսությունը, ասենք ինչ որ չափով ቱրիզմի վրա էր կանգնած, եւ այս կարճաժամկետ կառուցվածքային փոփոխությունը պետք է դիմակայենք։ Ես պետք է մտածենք ինչպես անել։ Ես այս պահին լուծում չունեմ, բայց լուծումներ կան, այսինքն հաստատ կգտնենք եւ լուծումներ կտանք։ Մենք ավելի մեծ արհավիրքների մեջով է Հայաստանը անց է, եւ ինչպես գիտեք, տնտեսությունը վերականգնվել է եւ աճում է։ Ցանկանենք, որ հա, ինքը շատ կարճաժամկետ է, ուղղակի այստեղ տարբեր ինստիտուտների միջև համագործակցության նոր ռեժիմ է պետք, ինչպես կառավարության, այնպես էլ բիզնեսի օրինակ, որտեղ նույն բիզնեսը, որ ինչ որ չափով դժում է, կարող է իհարկե աշխատողներին միանգամից անել աշխատանքից, բայց դա շատ վատ հետևանքներ կունենա ընդհանուր սոցիալականի վրա, եւ մենք հաջորդ հարցը, որ պետքա այս պահին սկսենք մտածել, հենց այդ սոցիալական ապահովումն է, որպեսզի մարդիկ սոցիալապես բաց վիճակում չգտնվեն, պաշտպանված լինեն, հետո նոր տնտեսական։ Ուղղակի հիշեցման կարգով ասեմ, 2008 թվականին հարվածը մեծ էր եւ 500 միլիոն դոլար վարկ օրինակ Հայաստանը բերեց եւ տնտեսության ներարկեց։ Հիմա այդպես չի աշխատի, ես չեմ ասում հենց հիմա այդպիսի միջոցառումներ անենք, բայց միանշանակ կառավարությունը հաջորդ քայլերով պետք է դա մտածի եւ իրագործի, եւ թող տնտեսությունը ապահով լինի, որ ինչ որ ծրագիր լինելու է։ Պարոն Խորշուզյան, ձեր լավատեսությունը ինձ տպեց նաև վերջին եւս մեկ հարց տալ։ Հետաքրքիր է, որ հիմա քննադատները մեր իշխանություններին մեղադրում են լավատեսության մեջ ոչ այնքան իրական լավատեսության մեջ, այն դեպքում, երբ Եվրոպայի առաջնորդները, օրինակ Մեծ Բրիտանիայի վարչապետը այդպես դիմեց, որ դուք ունենաք կորուստներ, ձեր սիրելիները չեն լինի, Մակրոնը
համարեցա պատերազմ Ֆրանսիայի դեմ, ինչ եք կարծում, այս լավատեսությունը որքանով է իրատեսական եւ որքանով էպես մեզ էպես փափուկ բարձ չի դնում, էպես չի ավելորդ հանգստացնում մեզ։ Հա, ես դրանում միշտ հետին խելք եմ դնում, այսինքն դեպքերից հետո հեշտ է քննադատել։ Եվ այսօրվա Facebook-ը հնարավորություն է տալի 100 հոգու 100 տարբեր կարծիք ասել, ասենք 50-ը մի բան են ասել, 50-ը ուրիշ, հետո իրականությունը ինչ լինի, դրա 50-ը ճիշտ են դուրս գալու, էլի։ Ուզում եմ ասեմ, եւ իրանք դա ասելու են, տեսեք, ես ճիշտ եի։ Այդ սոցիալական ցածրը նման, այսպես ասած, աղմուկա դա, կոչվում աղմուկ ունեն, այսինքն մի մասը, որ մի բան ասել է եւ հետո ճիշտ է դուրս եկել, իհարկե աղմուկում են։ Դուք հիմա որ 50-ի մեջ եք, պարոն Խուրշիդյան։ Դե խնդիրը գիտեք որն է, որ ասում է տղա ծնվի, պիտի ծնվի թե աղջիկ, մեկ ասլա տղա, մեկ աղջիկ, ինչ է ծնվի, ինչ որ մեկը ճիշտ էր դուրս գալու, բայց դա չի նշանակում որ ինքն ինչ որ մեթոդ ուներ, դա կանխատես էր։ Դուք կարծում եք որ լավատեսությունը այս դեպքում գիտեք երկու լուրջ, այսպես ասած, մոտեցում կա եւ ես չեմ կարող ընտրել, հա։ Մեկը ինչպես Գերմանիան, Ֆրանսիան, նույն Ամերիկան այդ ճանապարհով գնում, ընդունել որ այսպես ասած մեծամասնությունը ամեն դեպքում վարակվելու են, վարակման տեմպը նվազեցնել, որ առողջապահության համակարգը հետևից հասցնի եւ Իտալիայի նման պիկեր հանկարծ չստեղծվեն։ Դա մոտեցումներից մեկն է, այսինքն այդ վիրուսի գոյությունը ընդունել եւ շարունակել ապրել առաջ, ուղակի շատ զգոն լինել եւ նվազեցնել վիրուսի տարածման տեմպը, մինչեւ կգտնենք դեղը, այսպես ձևակերպեմ, որտեւ այն մարդիկ, որ վարակվում են, արդեն իսկ չնաթիմ դաշտը չի, հա, առողջապահական է, ոնց որ մտնեմ այդ դաշտ, համաճարակաբանական այլ ճիշտ, այդ մարդիկ արդեն պաշտպանիչ ունեն։ Իհարկե նրանք, ովքեր թույլ իմունային համակարգ ունեն, կրկնակի ռիսկի տակ կարող է գտնվեն, եւ դեպքեր կան երկու անգամ վարակված։ Մյուս մոտեցումը, եւ Հայաստանը ստույցան այդ մոտեցմամբ է գնում, դա չթողնել, որ օջախը անորոշ դառնա, այսինքն արդեն իսկ ունենանք վարակված մարդ, որը չգիտենք ումից է վարակվել, որտեղ երբ գիտենք հնարավոր է բան անել, trace անել, այսինքն հետքերով գնալ եւ գտնել, հա, մյուսներին, եւ առայժմ այդ առումով հաջողում ենք։ Քանի դեռ հետքերը գտնում ենք, մենք ճիշտ ուղու վրա ենք։ Նույնիսկ այդ 60-ը դառնա 100, 120, նույնիսկ 200, կարևորը որ հետքը կա։ Մենք առայժմ այդպես ենք, այսինքն կարողանում ենք հետք, հենց հետքը չգտնենք, դա արդեն այլ ռեժիմ է, դա նշանակում է, որ նոր օջախներ կարող է հայտնվեն, որ կարանտինի տակ չեն կամ չգիտենք, այսինքն կառավարությունը երևի այդ բոլոր սցենարները մշակել է եւ ունի, բայց մենք գնացել ենք այդ ճանապարհով, որ այժմ մեզ զսպենք, միանգամից տարածումը կանխենք եւ այն չշատանա ապագայում, այդ ուղին ենք ընտրել։ Դրա համար եկեք չնայենք Ֆրանսիա, Գերմանիա եւ Ամերիկայի, այսպես ասած, մոտեցումներին, իրանց մոտ մոտեցումը տարբերվում է։ Այնտեղ ուղղակի շատ կառավարչական քաղաքականության գործիքներ կան, ես ուղղակի տեղյակ չեմ Հայաստանին, ինչպես է դրա վիճակը, նույն առողջապահության համակարգի պատրաստվածությունը, լոգիստիկ եւ այլն, այսինքն շատ տարեր կան եւ այդ բոլորը պետք է հաշվի առնել որոշումները կայացնելուց, դա ուղղակի իմ դաշտը չի, ես առողջապահության մասնագետ չեմ։ Հասկանալի, շատ շնորհակալ եմ պարոն Խուրշիդյան, հետաքրքիր եւ կարծեմ օգտակար զրույցի համար։ Հիշեցնեմ, որ մեդիա կենտրոնը հետեւել է Վարտակայ զրույցան պայմաններին աշխատում է արդյունք եւ մենք զրուցում ենք տնտեսագետ Աշոտ Խուրշիդյանի հետ։ Եվս մեկ անգամ շնորհակալություն պարոն Խուրշիդյան, առողջ եղեք։ Նույնպես առողջ եղեք, շնորհակալություն։ Տեսնենք։